Դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը Գործարար Ալիքի եթերում, բարև ձեզ, ես Տաթևն եմ Առաքելյան։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի դոցենտ, Միքայելյան Համալսարանական Հիվանդանոցի ինֆեկցիոնիստ, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Մելանիա Շմավոնյանին։ Անչափ շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք, որովհետև շատ կարևոր, հետաքրքիր, այս օրերին բավականին այսպես խնդրահարույց մի թեմայի մասին ենք խոսելու, արևմտյան նեղոսի տենդը, հա։ Բոլորս այսպես շունչներս պահած մտածում ենք, վախենում ենք, սարսափում ենք որոշ դեպքերում նաև, թե իրենից ինչ է ներկայացնում այս խնդիրը։ Խնդրում եմ ավելի այսպես հանրամաչելի ձևով ներկայացնեք, թե պետք է վախենալ այս հիվանդությունից, թե ոչ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն խոսքը սկսեմ նրանից, որ վախենալ ընդհանրապես պետք չի ոչ մի հիվանդությունից, և խուճապ ստեղծել բոլորովին իմաստ չունի։ Ուրեմն ասեմ ձեզ, որ ինֆեկցիոն հիվանդությունները միշտ եղել են և միշտ կլինեն։ Հնարավոր չի, որ ինֆեկցիոն հիվանդությունները ընդհանրապես վերանան։ Մի հիվանդացությունը վերանում է, մի հիվանդությունը ոնց որ թե հետաքաշվում, մոռանում ենք, բայց դրա տեղը գրավում է մի ուրիշ հիվանդություն։ Հիմա այս հիվանդությունը, արևմտյան նեղոսի ուրեմն տենդը, որը որ այդքան սարսափ է առաջացնում հիմա մեր ազգաբնակչության մոտ, ամբողջ աշխարհում եւ այլն, մարդկությանը վաղուց է ծանոթ։ Առաջի անգամ նկարագրված է եղել 1937 թվականին Ուգանդայում, և հիմնականում հանդիպել է, համենայն դեպս ախտորոշվել է միայն աֆրիկյան մայր ցամաքում։ Բայց ինչպես գիտեք, մարդկային հոսքը, մեր կոմունիկացիաները այնպիսի պայմաններ են ստեղծել, որ մարդիկ ինչու չէ նաև և մոծակները, և ծտերը, և զանազան միջատները շատ կարճ ժամանակում մի մայր ցամաքից կարող են հայտնվել այլ մայր ցամաքում, կամ մարդիկ, որոնք որ վարակված են, որոնք որ ունեն այս կամ այն հիվանդություն, ուրեմն մեկ երկրից շատ կարճ ժամանակաշրջանում հայտնվեն մի ուրիշ երկրում, մի մայր ցամաքից մյուս մայր ցամաքում հայտնվեն։ Հիմա ինչ վերաբերվում է մեր այս չարաբաստիկ նեղոսի ուրեմն տենդին, ասեմ ձեզ, որ մարդը մարդուն չի վարակում, բայց մեր երկրում, Հայաստանում կան բոլոր նպաստող պայմանները, որոնք որ բնորոշ են այս հիվանդությանը, այսինքն օդի և մթնոլորտի բարձր ջերմաստիճանը, մոծակների առկայությունը, անձրևները, հորդարատ անձրևները ևս նպաստում են, տարբեր ջրերի կուտակումներ, ոչ հոսող ջրեր, կանգային ջրերի կուտակումները ևս նպաստում են մոծակների զարգացմանը, որոնք որ հանդիսանում են հիվանդության վիրուսի փոխանցողները։ Մոծակները վարակվում են թրջուններից, հիմնականում ուրեմն դա չվող թրջուններն են, և ավելի շատ նկարագրում են ագրավների ցեղի թրջուններն են մեղավոր այդ վարակի կուտակմանը, և ուրեմն մոտակները կծելով թրջուններին հետո անցնում են մարդու վրա և վարակում են մարդուն։ Շատ հետաքրքիր վիճակագրություն կա, ես սա ուզում եմ անպայման ասել, որ մարդիկ հաշվի առնեն և շատ չվախենան։ Ուրեմն այսպես, վարակվածներից 5-ից 4-ը ընդհանրապես ոչ մի կլինիկական երևույթներ չեն ունենում, այսինքն վարակվածների մոտավորապես 80%-ը ոչ մի կլինիկական երևույթ չեն ունենում, հիվանդություն ուղղակի կարող է չզարգանա։ Ուրեմն 5 վարակվածներից մեկի մոտ
կարող է առաջանալ ուրեմն հիվանդություն, որը որ ընթանում է ջերմությունով, բարձր ջերմությունով, թուլություն, գլխացավ, մկանացավ, մանավանդ ձգնամկանների շրջանում, անքնություն կարողա լինի, քրտարտադրություն կարողա լինի, և մի քանորից հետո հիվանդությունը ուրեմն դրանով ավարտվի և տվյալ անձը լավանա, դա մոտավորապես 20% վարակվածների մոտ է լինում։ Հիմա մոտավորապես ուրեմն 100-ից 150 վարակվածներից մեկի մոտ, այսինքն դա 1%-ից էլ ցածր ուրեմն քանակ է, զարգանում է կենտրոնական նյարդային համակարգի ախտահարումներ, որոնք որ դրսևորվում են ուրեմն մենինգիտի ձևով, էնցեֆալիտի ձևով, և որոշների մոտ կարող են ընթանալ որպես պոլիոմելիտի ուրեմն նման հիվանդություն կարող է առաջանալ, բայց դա ընդամենը 1%-ից ուրեմն պակաս հիվանդների մոտ։ Հիմա ասեմ դες, որ այս հիվանդությունով մանավանդ կենտրոնական նյարդային համակարգի ախտահարումով հիվանդանում են 60 տարեկանից բարձր տարիք ունեցող անձինք, հիվանդանում են հիմնականում այն մարդիկ, ովքեր որ ունեն իմունոդեֆիցիտ, այսինքն ունեն տարբեր քրոնիկական հիվանդություններ, կլինի դա սիրտանոթային, թե թոքային, թե այլ շաքարախտ եւ այլն եւ այլն։ Այդ անձինք մի քիչ ավելի զգուշ պետք է լինեն։ Հիմնական նշանները ուրեմն ես ձեզ ասեցի, վարակվելը, գաղտնի շրջանը մի քանի օրից մինչև 2-3 շաբաթ կարող է տևի, իսկ հիվանդությունը սովորաբար սկսվում է սուր, ջերմությունը միանգամից սարսուռ, հետո ջերմության բարձրացում մինչև 38 անգամ մինչև 40 աստիճան, և այն բոլոր նշանները, որոնք որ այո բնորոշ են բոլոր տենդով ընթացող հիվանդություններին, շատ նման է իրեն ուրեմն ընթացքով սովորական նո գրիպին, գրիպ հիվանդությանը, ոչ թե հարբուխային, այո, այլ կոնկրետ գրիպին, որը որ ընդհանում է լավ ինտոքսիկացիոն ուրեմն համախտանիշով։ Իսկ երեխաների, հղիների դեպքում գիտեք ինչ, համենայն դեպս ես այս ժամանակաշրջանում ես չեմ հանդիպել, նախ մենք ինֆորմացիա չունենք, որ երեխաները կամ հղիները հիվանդացել են, գիտեք ինչ, մահաբերություն, այո, այս հիվանդությունը կարող է մահվան բերի, այն հիվանդները, ասեցի, ուրեմն բարձր տարիքային խմբի հիվանդները, որոնք որ հիվանդանում են մենինգիտներով, մենինգոէնցեֆալիտներով, և որոնք որ ունեն տարբեր ուղեկցող հիվանդություններ, այսինքն այս հիվանդությունը չի զարգացել մաքուր օրգանիզմին, այլ հիվանդացել են այն մարդիկ, ովքեր ունեն որ առողջական բավականին ուրեմն լուրջ պրոբլեմներ, հիմնականում ուրեմն դա է, և ինչա պետք անել, ամենակարևորը ուրեմն նախ զգուշ լինել մոծակների խայթոցից, այսինքն նու շրջապատը պետք է բարելավել, այդ կանգային ջրերը բանը պետք է վերացնել, լողավազաններում շուտ-շուտ փոխել ջուրը, շուտ-շուտ խլորացնել ջուրը, որպիսի մոծակները այնտեղ չբազմանան, այսպես ասած բուն չդնեն։ Հետո ամեն մեկը անձնական ուրեմն միջոցներ պետք է ձեռնարկի, որպեսզի չհիվանդանա, այսինքն մոծակների խայթոցից խուսափի, ինչ որ եթե գնում են այնպիսի տեղ, ասենք անտառ կամ խոտակույտեր եւ այլն եւ այլն, հագնել երկար ուրեմն թևերով շորեր, տարբեր ուրեմն դիպելանտներ բան օգտագործեն, որպեսզի
մոտակները չմոտենան իրենց, բնակարաններում պատուհանները դռները ցանցապատ լինեն, այդքան հիմնականում դա է։ Հիմա եթե ինչ-որ մեկը չխուսափեց հիվանդությունից, ուրեմն այդ ժամանակ, եթե կա բարձր ջերմություն, թուլություն, հիվանդները մնան տանը, պարկեն, շատ հեղուկներ օգտագործեն և իջեցնեն ջերմությունը։ Իդեպ ասեմ, որ մենք չունենք որևէ դեղամիջոց, որը, որ այո, ազդելու է այս հիվանդության հարուցիչի վրա, որը, որ կարող է ուրեմն ավելի շուտ լավացնել։ Այդպիսի դեղամիջոց ընդհանրապես ամբողջ աշխարհում չկա, չկա նաև վակցինա։ Օրինակ, այսպիսի մի մեջբերում անեմ, ձերն էլ են հիվանդանում, ես ուրեմն հետաքրքիր բան հայտնաբերեցի գրականության մեջ, ձերն էլ են հիվանդան, ձերի համար վակցինա կա, բայց մարդու համար ամբողջ աշխարհում դեռ չկա ոչ վակցինա, ոչ ուրեմն սպեցիֆիկ դեղամիջոց, որը որ ուղղված է կոնկրետ այս հիվանդությունը բուժելու համար։ Իսկ ախտանշաններն ենք վերացնում։ Այո, մենք անց ենք կացնում ախտանշային բուժում, ջերմությունն ենք իջեցնում, այդ ինտոքսիկացիայի երևույթներն ենք պակասացնում, դա ամեն մեկը կարող է ինքնուրույն անել, սովորական ցանկացած ջերմ իջեցնող դեղով ջերմություն է իջացնի, շատ հեղուկներ ընդունեն, հիմնականում դա է, բայց երբ որ զարգանում է ուժեղ գլխացավ, կարող է զարգանալ ակնագնդերի ցավ, կարող է առաջանալ փսխում, գիտակցության որոշ ուրեմն խանգարումներ, մարմնի ցավերը ավելի ուժեղանում են, այդ ժամանակ անպայման պետք է դիմել բժշկի, հիվանդները պետք է գտնվեն արդեն նյարդաբանների, ինֆեկցիոնիստների հսկողության տակ, ըստ վիճակի, կարող է պատահել նաև ուրեմն տեղավորված, այսինքն իրենք պարկած լինեն ինտենսիվ թերապիայի բաժանմունքներում, որտեղ որ ավելի ուրեմն ուշադրությունը տվյալ հիվաններին ավելի մեծ է, եւ այդ հիվանդները ուրեմն այդ հիվանդները պետք է լինեն հիվանդանոց։ Իսկ այս հիվանդներին հատուկ մեկուսացում անհրաժեշտություն կա, թե ոչ, ուրեմն մարդը մարդուն բոլորովին վտանգավոր չի, այս վիրուսը, որը որ ներ է թափանցում մարդու օրգանիզմ, պարզվում է, որ նրա համար մարդու օրգանիզմը, մարդու արյունը նպաստավոր պայմաններ չեն, որպեսզի այդ վիրուսը զարգանա ինտենսիվ։ Այո, այնպես որ վիրուսի ուրեմն բազմացումը, զարգանումը մարդու օրգանիզմում լիարժեք չի լինում, եւ դրա համար մարդը մարդուն բոլորովին անվտանգ է, այնպես որ մարդը մարդուց չի կարող վարակվել։ Բայց ես ճիշտ եմ հասկանում, որ բժշկական անձնակազմի համար կարող է լինել վտանգավոր միայն հենց արյան հետ շփման դեպքում, եթե բուժ անձնակազմը տարբեր մակարդակների բուժ անձնակազմը, ուրեմն բոլոր դեպքերում շատ խոցելի է ցանկացած ուրեմն պարագայում, բայց իհարկե բոլոր դեպքում ուրեմն այն անձին, ովքեր որ անմիջական շփում են ունենում հիվանդների հետ, հիվանդների արյան հետ, պիտի ավելի զգոն, ավելի զգոն լինեն, բայց իհարկե էլի եմ ասում, այդպիսի սարսափելի ինչ որ վտանգներ չկան, բայց քանի որ բուժ աշխատողը ամենախոցելի ուրեմն շրջանն է, ամենախոցելի օղակն է, օղակն է մեր մարդկության մեջ, նրանք ավելի զգուշ պիտի լինեն, ավելի զգոն պիտի լինեն, բայց հատուկ ինչ-որ բաներ չկա։ Իսկ ինչպես է ախտորոշվում, եթե օրինակ ձեր նշած գանգատները ես ունեմ և իսկապես արդեն անտանելի ցավեր ունեմ, դիմում եմ մասնագետի, մենք ունենք հատուկ հետազոտություն, որը թույլ է տալիս հասկանալ, որ այո, հենց այս վիրուսն է։ Այո, կան ուրեմն
Ну, ընդհանուր, ասենք, արյան պատկերը առանձնապես ոչ մի մեծ ինֆորմացիա չի կարող տալ, քանի որ վիրուսային ինֆեկցիա է, ուրեմն լեյկոցիտների, սպիտակ գնդիկների, ուրեմն քանակը բարձր չի լինում, ընդհակառակ կարող է մի քիչ իջած լինել, մնացած առանձնապես ոչ մի ուրիշ փոփոխություններ չկան մեր սովորական լաբորատոր հետազոտություններում, բայց մենք ունենք սպեցիֆիկ լաբորատոր հետազոտություններ, որոնք ուղված են կոնկրետ այդ հիվանդությունը, ուրեմն ախտորոշելու համար։ Հիմա հետազոտվում է արյունը, երակից վերջրած, ուրեմն արյունը, և այն հիվանդները, ովքեր որ ունեն մենինգիտ, մենինգոէնցեֆալիտ, նրանց կատարվում է ողնուղեղային, ուրեմն պունկցիա, և ողնուղեղային հեղուկը ևս լաբորատոր հետազոտության է ենթարկվում։ Ուրեմն մենք այստեղ անում ենք նախ հակամարմինները, դրանք կոչվում են իմունոգլոբուլիններ, բոլոր հակամարմինները իմունոգլոբուլիններ են։ Ուրեմն սկզբնական օրերին մոտավորապես 5-3 օրվանից սկսած կարելի է հայտնաբերել M դասի սպեցիֆիկ իմունոգլոբուլինները, որոնք որ բնորոշ են սուր հիվանդությանը, և նկարագրված է, որ այդ իմունոգլոբուլինները կարող են օրգանիզմում միջև 30-ից 90 օր պահպանվեն։ Ավելի ուշ հիվանդության ավելի ուշ շրջանում, ուրեմն կարելի է հայտնաբերել G դասի իմունոգլոբուլինները, որոնք որ կոչվում են նաև հիշողության իմունոգլոբուլիններ։ Հիմա միայն այդ իմունոգլոբուլիների հայտնաբերումը G դասի դեռ չի խոսում հիվանդության մասին, որովհետև մենք սկզբում ասեցինք, չէ՞, որ վարակվածներից 5-ից մենակ քանիսն են հիվանդանում, ուրեմն այ են մնացածի մոտ, 4-ի մոտ, որոնք որ չեն հիվանդացել, նրանց մոտ մենք հայտնաբերում ենք G դասի իմունոգլոբուլիններ, այսինքն դա ախտորոշիչ նշանակություն ունենալ չի կարող։ Դա հետագայում արդեն այն անձինք, ովքեր ունեցել են կլինիկական երևույթներ, այն նրանց մոտ ավելի ուշ շրջանում հայտնաբերվում է, և այդ դասի իմունոգլոբուլիները պահպանում են օրգանիզմում տարիներ շարունակ, և ուրեմն կա պոլիմերազային շղթայական ռեակցիա է կոչվում, ՊՇՌ ռեակցիա, որի ժամանակ հայտնաբերում են այս վիրուսի, ռիբոնուկլեան թթու պարունակող վիրուս է, և այդ ՊՇՌ ռեակցիայով մենք հայտնաբերում ենք հենց այդ RNT-ն։ Եղավ, դա արդեն բացարձակ նշանակություն ունի ախտորոշման համար, այսինքն մենք հայտնաբերում ենք, չէ, մենք հայտնաբերում ենք վիրուսին փաստորեն, ոչ թե հակամարմինները, այո, վիրուսի մասնիկն ենք, այսինքն այն ինչից որ բաղկացած է վիրուսը, դա հայտնաբերում ենք, դա իհարկե ավելի ուրեմն սուր շրջանում, այսինքն վարակվելուց հնարավորինս մոտիկ ուրեմն վարակման շրջանին, հիվանդության դրսևորումների առաջի օրերին պետք է այդ հետազոտությունը անցկացնել։ Եթե ձեր նշած, այսպես ասած, բարդությունները չկան, միջինում որքան ժամանակ հետո է մարդը արդեն լավ լինում, եթե պարզապես թեթև մոտավորապես 7-8 օր է տևում, բայց վերականգնողական շրջանը, այսպես կոչված ռեկոնվալիսցենցիայի շրջանը, մի քիչ ավելի երկար է տևում այս հիվանդության ժամանակ, կարող է մի 10-15 գուցե ավելին, այսինքն հիվանդության նշանները չկան, բայց կա թուլություն, շուտ հոգնածության ուրեմն երևույթներ, ախորժակի անկում,
մի քիչ ապաթիայի երևույթներ, այդ ամեն ինչը կարող է լինել։ Դա անցողիկ է։ Ես ճիշտ եմ, անցողիկ է, եւ եթե հիվանդները այդ մենինգոէնցեֆալիտի այդ սուր շրջանից դուրս են գալիս, այ նրանք էլ լրիվ ապակինվում են, եթե չկան խորը նյարդ բանական, կարող է որոշ անձանց մոտ նյարդաբանական հետևանքները պահպանվեն։ Ես ճիշտ եմ հասկանում, որ քանի որ մենք քիչ-քիչ գնում ենք արդեն դեպի ցուրտը եւ դեպի, այսպես ասած, ավելի փակ տարածություններ, այսքան ավելի քիչ ենք լինում քաղաքից դուրս, կանգնած ջրերին մոտիկ, հնարավոր է, որ հնարավորինս այսպես պակաս են դեպքերը։ Ինչ խոսք, ուրեմն այս հիվանդությունը մենք սկզբում ասացինք, որ նպաստող պայմաններից է, բարձր ջերմությունը, այո, միջակ շրջապատի բարձր ջերմությունը, եւ այդ է հենց պատճառը, որ մոտավորապես սեպտեմբերի կեսերից, հոկտեմբերից արդեն կարող է ընդհանրապես չլինի հիվանդություն, որովհետև և մարդկային գործոնն է այստեղ նշանակությունն, ավելի քիչ ենք մենք բնության հետ շփման մեջ լինելու, ու հետո եթե ջերմությունը շրջակա միջավայրի և օդի ջերմությունը ցածր է, եթե չեմ սխալվում, 16-ից 14-ի ցածր, մոծակները ալևս կենսունակ չեն։ Դուք ձեր խոսքում նաև նշեցիք, որ ոչ բոլոր մոծակներն են լինում, այսպես ասած, հիվանդության փոխադրողը։ Անզեն աչքով մարդը կարող է հասկանալ, որ այս մոծակն է։ Չէ, դժվար է այդպես։ Չէ, ոչ մի կերպ չենք կարող մենք ճանաչելու գործանով, հա։ Չէ, բոլորովին այդպես, գիտեք ինչ, դե մասնագետ է ենտամոլոգը, նա կարող է, բայց դա պետք է խոշորացույցով նայել, լավ ուսումնասիրել, եկե թե որց է, թե որն է, թե եթե մենք այսօրվա մեր զրույցը ամփոփելու լինենք, հստակ կարող ենք ասել, որ այո, հիվանդություն, ինֆեկցիան կա, բայց դրանից սարսափել, վախենալ, խուճապի մեջ հայտնվել, որևէ դրամաբանություն չկա սրա համար։ Հաջորդիվ, եթե կան, այսպես ասած, արդեն ախտանիշները, չխուսափել բժշկի դիմելուց, մանավանդ երբ դրանք շատ արտահայտված են, եւ հնարավորինս մենք մեր անձնական այսպես նկատառումներից ելնելով փորձենք խուսափել կանգնած ջրերին մոտ լինելուց, մոծակների խայթոցներից, եւ ապահովագրենք մեզ գոնե այդ կենցաղային տարական, այսպես ասած, նորմերը պահելով։ Դուք շատ ճիշտ եք։ Շնորհակալ եմ։ Ես էլ համաձայն եմ լիովին, ես մեր ժողովրդին կցանկանամ, բոլոր դեպքերում առողջ եղեք և խուճապի չմատնվեք։ Կարծում եմ ամենակարևորը խուճապի չմատնվելն է, որտեվ խուճապի մեջ հայտնված մարդը միշտ զուրկ է սթափ մտածել այդ երբից և ճիշտ որոշումներ կայացնել, ուտել չեմ ասում, որ ինչպես բոլոր մասնագետներն են ասում, նման դեպքում մարդու իմունիտետը ևս տուժում է։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ զրույցի համար, վստահ եմ, որ ստացել ենք այնպիսի մի զրույց, որը լինելու է և կարևոր, և ինֆորմատիվ, և նաև օգնող ռադիոլսողի կամ ռադիո դիտողի համար։ Սիրելիներս, ուզում եմ ձեզ ևս մեկ անգամ հիշեցնել, որ հյուրընկալել էի Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի դոցենտ, Միքայելյան համալսարանական հիվանդանոցի ինֆեկցիոնիստ, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Մելանիա Շմավոնյանին։ Անչափ շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, կհանդիպենք նաև մի շաբաթ, տեսություն։